Իրանում կինոն բավականին ուշ է ձևավորվել։ Առաջին ֆիլմը Աբին ու Ռաբին նկարահանվել է միայն 1930 թվականին։ Սկզբնական շրջանում իրանական կինոն շատ դանդաղ էր զարգանում, հետևելով հիմնականում արևմուտքում հաստատված սխեմաներին։ 1960-ականներին ի հայտ է գալիս իրանական նոր ալիքը։ Այն միավորում է մի շարք երիտասարդ ռեժիսորների, որոնք մերժում են կոմերցիոն կինոյի կանոնները։ Նոր հեղինակները պատկերում են իրական մարդկանց, անդրադառնում սոցիալ-քաղաքական խնդիրներին, վերաիմաստավորում ժանրային կինոն։ Ստեղծվում են նույնիսկ լիովին ավանգարդային ֆիլմեր։ Այդ տարիներին Իրանում ներքաղաքական իրավիճակը ծայրահեղ սրված է։ Բարեփոխումները կասեցվում են։ Մեծանում է ուժայինների դերը։ Փողոցները լցվում են տարաբնույթ բողոքի ցույցերով։ Ակցիաները դաժանորեն ճնշվում են կառավարական զորքերի կողմից։ Պրոգրեսիվ կոմունիստներից և լիբերալներից մինչև ավանդապաշտ իսլամիստներ, բոլորը դուրս են գալիս շահի դիկտատուրայի դեմ։ Ներքաղաքական պայքարն ավարտվում է իսլամական հեղափոխության հաղթանակով։ 1979 թվականին հիմնադրվում է թեոկրատական հանրապետություն։ Իսլամական հեղափոխությունից հետո երկրում սկսում են գործել շարիաթի օրենքները։ Նորալիքի բազմաթիվ ռեժիսորներ ստիպված լքում են երկիրը։ Հավանականություն կար, որ կինոն ընդհանրապես կարգելվի, բայց այդպես չեղավ ու լրիվ պարադոքսալ կերպով ընդամենը մի քանի տարի անց խիստ գրաքննության պայմաններում ձևավորվում է իրանական հեղինակային կինոյի երկրորդ ալիքը։ Իրանական հեղինակային կինոն հաճախ համեմատվում է իտալական նեոռեալիզմի հետ։ Այս երկու ուղղությունների միջև բազմաթիվ նմանություններ կան։ Իրանական ֆիլմերի ուշադրության կենտրոնում կրկին աղքատներն են։ Նկարահանումները տեղի են ունենում ստուդիաներից դուրս։ Դերերում ոչ պրոֆեսիոնալներ են։ Ակնհայտ է, կյանքը հնարավորինս ռեալիստական կերպով պատկերելու միտումը։ Արդեն 80-ականներին սա իրանական կինոյի այցեքարտն էր համարվում։ Ժամանակի ամենակարևոր ֆիլմերից մեկի՝ Մոհսեն Մախմալբաֆի «Հեծանվորդի» անգամ անվանումն է հղում նեոռեալիստական կինոյին։ Գլխավոր հերոսը սոցիալական ծանր վիճակում գտնվող աֆղանցի գաղթական, կնոջ բուժումը հոգալու համար համաձայնում է մասնակցել հեծանվային մարաթոնի։ 7 օր, 7 գիշեր նա անդադար հեծանիվ է քշում։ Յուրօրինակ մարաթոնի է նմանվում նաև Ամիր Նադերիի «Վազորդը»։ Ֆիլմը պատմում է անտուն տղայի մասին, ով չնայած բազմաթիվ դժվարությունների երբեք կանգ չի առնում։ Հերոսն ասես ազատ ոգու կամ մշտական շարժման խորհրդանիշ լինի։ Եվս մեկ բան, որ իրանական կինոն կապում է նեոռեալիզմին, մեծ ուշադրությունն է երեխաների նկատմամբ։ Գործողությունները հաճախ ծավալվում են դպրոցում կամ խաղահրապարակում։ Առաջին հայացքից անկարևոր բաները, մանկական փոքրիկ խնդիրները, դառնում են սյուժեի շարժիչ ուժը։ Ջաֆար Փանահի «Սպիտակ փուչիկում», օրինակ, այդպիսին է գետնի տակ ընկած գումարը։ Գրեթե ամբողջ ֆիլմի ընթացքում հանդիսատեսը հետևում է թղթադրամը այնտեղից հանելու փոքրիկ աղջկա փորձերին։ Կարծես մանր ժամանակավոր խնդիր է, նույնիսկ եթե լուծում չգտնվի, լուրջ հետևանքներ չեն լինի։ Բայց միևնույնն է, անհնար է այս պարզագույն պատմությունից կտրվել ու չկարեկցել հերոսներին։ Աբաս Քիարոստամիի «Որտեղ է ընկերոջ տունն» ամեն ինչ պատկերում է երեխայի պրիզմայով։ Գյուղացի մի տղա սխալմամբ տուն է տարել դասընկերոջ տետրը և անպայման պիտի այն վերադարձնի։ Հակառակ դեպքում ընկերը չի կարողանա անել տնայինները և կհեռացվի դպրոցից, բայց հերոսը չգիտի նրա տան տեղը, և որոնումները վերածվում են իսկական արկածի, որին հետևելիս հանդիսատեսը կարծես հայտնվում է երեխայի աշխարհում, նրա հետ միասին վերապրելով թե վախը, թե հետաքրքրասիրությունը։ 1990-ին Իրանի հյուսիսում տեղի ունեցած երկրաշարժի արդյունքում ավիրվեց Քոքեր գյուղը, որտեղ նկարահանվել էր ֆիլմը։ Քիարոստամին վերադարձավ ու ևս երկու ֆիլմ նկարեց Քոքերի և դրա բնակիչների մասին։ «Կյանք և ուրիշ ոչինչ» ֆիլմում աղետի մասին լուրը ստացած մի ռեժիսոր գնում է դեպի Իրանի հյուսիս։ Նա որոնում է, որտեղ է ընկերոջ տունը ֆիլմի դերասաններին։ Ժամանակ առ ժամանակ կանգնեցնում մեքենան, ցույց տալիս անցորդներին ֆիլմի պաստառը ու հարցնում, արդյոք տեսել են վրան պատկերված տղային։ Թե ոճի, թե բովանդակության առումով, ստացվում է վավերագրականի ու խաղարկայինի զարմանալի խառնուրդ։
Հոգերյան շարքի 3-րդ դիտենիների միջով ֆիլմում։ Իրականի հորինվածի միջև հարաբերության առումով ամեն ինչ էլ ավելի է խճճվում։ Քրոնոմետրաժի զգալի մասն այստեղ զբաղեցնում են կյանք և ուրիշ ոչինչ ֆիլմի նկարահանումների էպիզոդները։ Առաջին իսկ տեսարանում տղամարդը խոստովանում է, նա դերասան է, որը կատարելու է ռեժիսորի դեր։ Այդ իսկ պահին նրան մոտենում է մի կին ու դիմում որպես ռեժիսորի։ Մեկ տեսարանում իրար են բախվում ու միահյուսվում երկու տարբեր իրականություններ։ Եռապատման ամեն հաջորդ ֆիլմը ոչ թե շարունակում է նախորդի պատմությունը, այլ հակառակը, կարծես չեղարկում, ցույց է տալիս, որ այն հորինված է և ստիպում ամեն բան նոր ձևով տեսնել։ Քիարոստամին ինչ այդ էլ փորձարկումներ էր անում կինոյի ֆորմայի հետ, դեռ 1979-ին, դեպք առաջին, դեպք երկրորդ իր հազվագյուտ քաղաքական ֆիլմում։ Ու իհարկե 1990-ի խոշոր պլանում, որը թե ռեժիսորի, թե ողջ իրանական կինեմատոգրաֆիայի առանցքային ստեղծագործություններից մեկն է։ Խոշոր պլանը հիմնվում է իրական դեպքի վրա։ Հոսեյն Սաբզյան անունով տղամարդը, ներկայանալով որպես ռեժիսոր Մոհսեն Մախմալբաֆ, շուրջ երկու շաբաթ մոլորեցնում է մի ընտանիքի, հավաստիացնելով, իբր պատրաստվում է նրանց մասնակցությամբ ֆիլմ նկարել։ Որոշ ժամանակ անց սուտը բացահայտվում է, Սաբզյանին դատի են տալիս։ Դեպքը լուսաբանվում է թերթերում, որտեղից էլ դրա մասին իմանում է Աբաս Քիարոստամին։ Նրան այնքան է գրավում խաբեբակինոսերի կերպարը, որ որոշում է էկրանավորել այս պատմությունը։ Ֆիլմը բաղկացած է իրականությունը ֆիքսող դոկումենտալ տեսարաններից, դատական նիստեր, հարցազրույցներ և անցյալը վերարտադրող խաղարկային դրվագներից։ Իրադարձությունների բոլոր մասնակիցները, Սաբզյանը, խաբված ընտանիքի անդամները ու անգամ ոստիկանները, խաղում են իրենք իրենց դերը, կամերայի առջև վերաբերելով իրենց հետ տեղի ունեցածը։ Նման մեթոդ է կիրառում նաև Սամիրա Մախմալբաֆը իր «Խնձորը» ֆիլմում։ Հիմքում նորից իրական դեպքեր են։ Հայրը երկու աղջիկներին պահում է փակի տակ։ Այդ մասին իմանալով հարևանները դիմում են սոցաշխատողներին։ Տարիներ շարունակ մեկուսացված աղջիկները, սակայն, դժվարանում են շփվել հասակակիցների հետ։ Կրկին ռեենակտմենտ։ Հերոսները իրենք իրենց դերն են խաղում, միաձուլելով վավերագրականն ու խաղարկայինը։ Այսպիսի կինոն կարելի է ընկալել և որպես քննչական փորձարարություն և թերապևտիկ գործողություն։ Խոշոր պլանում Քիարոստամին իր պրիզմայով է ներկայացնում իրադարձությունները։ Կենցաղայինի մեջ պոետիզմ է գտնում, ավելացնում մանրուքներ, որոնք նոր երանգ են հաղորդում գործողություններին։ Կամերան կարող է շեղվել պատմությունից, սկսել երկար հետևել փողոցով գլորվող շրշին կամ երկնքում թռչող օդանավին։ Այդպիսի դրվագներ կարելի է տեսնել նաև այլ իրանական ֆիլմերում։ Այս աղջիկը կլանված, կախարդված, հետևում է տարբեր իրերի շարժմանը։ Անշունչ առարկաները կենթանանում են, սկսում ապրել իրենց կյանքով։ Տեսախցիկի ներկայությունը դառնում է շոշափելի, հաճախ այն երևում է հենց կադրում, կամերան, երբեմն անգամ երևակայական, հնարավորություն է տալիս նոր ձևով նայել աշխարհին, թեկուզ կեղծիքի միջոցով օգնում է մոտենալ ճշմարտությանը։ Իրականությունը լիովին ըմբռնելու անհնարինությունը վառ արտահայտվում է խոշոր պլանի վերջին տեսարանում։ Դատավարության ավարտից հետո Քիարոստամին իրական Մոհսեն Մախմալբաֆին խնդրում է հանդիպել Սաբզյանի հետ։ Տեսախցիկը այդ հանդիպմանը հետևում է որոշակի հեռավորությունից։ Միկրոֆոնի ազդանշանը լավ չի աշխատում, ձայնը մեկ լսվում է, մեկ կորչում։ Իսկ հանդիսատեսը ստիպված է երևակայել, թե ինչի մասին են նրանք խոսում։ Բայց հենց նրա շնորհիվ, որ իրականությունը լիարժեք չի փոխանցվում և հնարավոր չէ մինչև վերջ հասկանալ ինչ է կատարվում, ճշմարտացիության էֆեկտը անսպասելիորեն ավելի է ընդգծվում։ Նույն տարիներին փորձարկումներ է անում նաև Մոհսեն Մախմալբաֆը։ Նրա «Սալյամ» սինեման կարելի է համարել կինոյի ազդեցությունն ուսումնասիրող սոցիալական էքսպերիմենտ։ Մախմալբաֆը թերթում հայտարարություն է տալիս, որ ոչ պրոֆեսիոնալ դերասաններ է հավաքում նոր ֆիլմի համար։ Լուրջ իրարանցում է ստեղծվում։ Ստուդիայի շենքի մոտ մեծ ամբոխ է հավաքվում, մարդիկ անգամ գրոհում են դարպասները։ Որ
Կաստինգի եկածները կինոյում նկարվելու համար պատրաստ են ամեն ինչի։ Մախմալ Բաֆն էլ իր հերթին դրսևորում է իրեն որպես իսկական դիկտատոր ու ամեն ինչ վերածում խաղի։ Նա ակնհայտ մանիպուլյացիաների է դիմում, խճճող հարցեր տալիս, մարդկանց կանգնեցնում բարդ ընտրությունների առջև։ Գերյեքոն, գերյեքոն, գերյեքոն։ Ստիպում լացել կամ ծիծաղել։ Ալենդոնը, Արնոլդ Շվարցենեգեր։ Ֆիլմը քաստինգի վավերագրումն է։ Մախմալ Բաֆի նպատակը ոչ թե դերասանները ընտրելն է, այլ պատկերել իրանցիների կինոյից խելագարվածության աստիճանը ու հարցադրել ռեժիսորի իշխանության սահմանները։ Սալյամ Սինեմայի նկարահանումների ժամանակ, գուցե պատահաբար, առաջանում է Մախմալ Բաֆի հաջորդ ֆիլմի գաղափարը, որը կապված է նրա անցյալից մի պատմության հետ։ Պատանեկության տարիներին Մախմալ Բաֆը տարված էր իսլամական հեղափոխության երազանքներով, պատրաստ էր անգամ հանցագործության գնալ, հանուն իր գաղափարների։ Մի օր նա դանակով հարձակվում է ոստիկանի վրա, ինչի համար 5 տարի անցկացնում բանտում։ Քաստինգին եկածներից մեկը հենց այդ ոստիկանն է։ Մախմալ Բաֆը առաջարկում է նրան վերականգնել անցյալի պատկերները, դրանք կինոյում արտացոլելով։ 1996-ի «Ամեղության ակնթարթը» ֆիլմի հիմքում նրանց երկուսի հիշողությունների ռեկոնստրուկցիան է։ Միևնույն դեպքի մասին յուրաքանչյուրն ունի իր պատկերացումը։ Իրականն ու մտածածինը կրկին անհնար է տարբերակել։ Իր փորձարկումներում բոլորից հեռուն է գնում ռեժիսոր Ջաֆար Փանահին։ Նրա հայելին սկսվում է որպես տան ճանապարհը կորցրած աղջկա պատմություն, շատ տիպիկ իրանական կինոյի համար։ Բայց ֆիլմի կեսից դերասանուհին ձանձրանում է, սկսում նայել տեսախցիկին։ Իսկ հետո նեղանում նկարահանող խմբից, ընդհատում աշխատանքը և հեռանում։ Շարունակությունը նկարահանված է արդեն թաքնված տեսախցիկի սկզբունքով։ Փանահին հղում է իր ուսուցիչ Քիարոստամիի խոշոր պլանին, կամերան հետևում է հերոսուհուն մեքենայից, ձայնը մեկ գալիս է, մեկ գնում։ Փանահիի հաջորդ ֆիլմերը բար արտահայտված քաղաքական ուղղվածություն ունեն։ Իրանում դրանց ցուցադրությունը բնականաբար արգելված է։ Օրինակ օֆսայդը, որի զգալի մասը նկարվել է Իրան-Բահրեյն ֆուտբոլային հանդիպման ժամանակ, որտեղ որոշվում էր Իրանի հավաքականի 2006 թվականի աշխարհի առաջնությանը որակավորվելու հարցը։ Փանահին նախապես վերջնամասի երկու տարբերակ էր մշակել, ըստ նրա, թե ում օգտին կավարտվի խաղը։ Իրանում արգելված էր կանանց մուտքը մարզադաշտ։ Ֆիլմը մի քանի ֆուտբոլասեր աղջիկների մասին է, որոնք հագնվում են տղաների պես և փորձում մտնել ստադիոն։ Զուգահեռներ կարելի է տեսնել Աբաս Քիարոստամիի «Վաղ շրջանի» ֆիլմի «Ճանապարհորդի» հետ, որի հերոսը փախնում է դպրոցից և գնում հարևան քաղաքում կայանալի կարևոր ֆուտբոլային խաղի, բայց Փանահիի ձեռքերում այս պատմությունը ստանում է սուր քաղաքական ուղերձ։ Հայր իշխանական հասարակությունը նա քննադատում է նաև «Օղակը» ֆիլմում։ Այն կառուցված է իրար հաջորդող փոքրիկ անավարտ պատմություններից, որոնք տալիս են Իրանում կանանց նկատմամբ խտրականության համայնապատկերը։ Կանանց խնդիրները և առհասարակ կին կերպարները իրանական ֆիլմերում հաճախ կենտրոնական տեղում են։ Մարզիե Մեշքենի «Այն օրը, երբ ես կին դարձա» ֆիլմը բաղկացած է 3 մասից, նվիրված տարբեր տարիքի 3 կանանց՝ մանկություն, հասունություն, ծերություն։ Աբաս Քիարոստամի 10 ֆիլմում էմանսիպացված մի կին է, 10 դրվակ, 10 զրույց, բոլորը մեքենայի ծրահում։ Գլխավոր հերոսուհին միշտ ղեկին է, նրա ուղեկիցները փոխվում են, ինչը հնարավորություն է տալիս լսել բոլորովին տարբեր մտքեր ու կարծիքներ և ստանալ ժամանակակից Իրանի ընդհանուր պատկեր, ուր կրոնն ու ավանդական արժեքները բախվում են նոր ազատաշունչ գաղափարների։ Իրանական բազմաթիվ ֆիլմերի գործողություններ տեղի են ունենում ճանապարհին, մեքենայի մեջ։ Աշխարհն ուսումնասիրելու համար չկա մեքենայից դուրս գալու կարիք։ Տեսախցիկը երբեմն նույնականանում է ուղևորի կամ վարորդի հետ։
Համին մեզ կտանի ֆիլմում այն անգամ փոխարինում է կերպարներին։ Մեքենայում գտնվող մարդկանց հանդիսատեսն այդպես էլ չի տեսնում։ Քիարոստամի տարբեր ֆիլմեր բացվում կամ փակվում են հենց ճանապարհային տեսարաններով։ Իսկ Բալի համը ֆիլմի ամբողջ ընթացքում հերոսը մեքենայով ընթանում է խորթուբորդ ճանապարհներով, տարբեր ուղեկիցների հետ խոսում կյանքի ու մահվան մասին։ Հանդիսատեսը հերոսների հետ անցնում է քաղաքի խցանումներով լի փողոցներով, սարերով ու ձորերով, գյուղական չբարեկարգված ճանապարհներով։ Քաղաքային տեսարանները փոխանցում են փողոցների երուզերն ու խառնաշփոթը։ Բայց երբ գործողությունները տեղափոխվում են բաց ճանապարհներ դեպի բնություն, հակառակը մտահայեցողական պոետիկ դրամատրություն է ստեղծվում։ Համին մեզ կտանի ֆիլմի այդպիսի մի տեսարանում մեջբերվում է Օմար Խայամի քարյակը։ Առհասարակ իրանական կինոն կապված է պոեզիայի հետ։ Ֆիլմերի անվանումները հաճախ հղում են բանաստեղծությունների։ Որտեղ է ընկերոջ տունը, օրինակ, Սոհրաբ Սեփեհրիի հասցե բանաստեղծությունից է։ Համին մեզ կտանին հղում է ռեժիսոր և պոետ Ֆորուխ Ֆորուխզադի համանուն բանաստեղծությանը։ Ֆորուխ 4-5 կլաս ֆիքս նկարում իշտակում ես։ آخه میدونی شعر گفتن زیادم ربطی به درس خوندن نداره. اگه تو هم ذوقش داشته باشی میتونی شعر بگی. Իրանական հեղինակային կինոյի ակունքներում է հենց Ֆորուխ Ֆորուխզադի 1962-ին նկարահանված «Տունը սև է» պոետիկ ֆիլմը։ Կարճ վավերագրական ֆիլմ, որ պատկերում է Բորոտանոցն ու այնտեղի հիվանդներին։ Ֆիզիկական ցավի ու դժբախտության այդ մռայլ իրականությունում Ֆորուխզադը գտնում է նաև լուսավորը։ Վաղ շրջանի պոետիկ կինոյի ևս մեկ օրինակ է Ֆերիդուն Ռահնեմայի «Սիավուշը Պերսիպոլիսում» ֆիլմը։ Հիմնվելով Ֆիրդուսի Շահնամե էպոսի վրա, այն միավորում է անցյալն ու ապագան, առասպելականն ու արդիականը, մոնոքրոմն ու գունավորը, թատրոնը ու կինոն, պարն ու պոեզիան։ Քիարոստամիի Շիրինը միջնադարյան պոետ Նիզամիի «Խոսրով և Շիրին» պոեմի պոստմոդեռնիստական բեմադրություն է։ Տեսախցիկը այստեղ նայում է հակառակ ուղղությամբ, պատկերում է միայն հանդիսատես կանանց դեմքերը, ֆիքսելով էմոցիաների մի ամբողջ սպեկտր։ Այս ձևը գալիս է խորհրդային ռեժիսոր Հերց Ֆրանկի 10 րոպեով մեծ կարճամետրաժից, որտեղ կամերան կենտրոնացած էր տիկնիկային ներկայացմանը հետևող երեխայի վրա։ Իրանական պոետիկ ֆիլմերում առաջնային են ռիթմը, ձայնի ու պատկերի համադրությունը և իհարկե գունային գամման, վիզուալն է իմաստ ստեղծում։ Մախմալբաֆի Գաբեյում, ուր իրականությունը միահյուսված է ավանդույթների ու առասպելների հետ, պարզագույն մեթոդով ստեղծվում է իսկական կախարդանք։ Ուսուցիչը գույների նվիրված դասի ընթացքում ձեռքի պարզ շարժումով վերցնում է երկնքի կապույտը կամ դաշտերի կանաչը։ Գրաքննությունը գուցե անգամ նպաստում է այսքան ինքնատիպ նախադեպը չունեցող կինոլեզվի ձևավորմանը, բայց ժամանակի ընթացքում պետական հսկողությունը դառնում է անտանելի։ Ռեժիմի պայմաններում անկախ ռեժիսորներին շատ դժվար է աշխատել։ Կինոարտադրությունը սահմանափակող բազմաթիվ կանոններ ու արգելքներ կան։ Ռեժիսորները ստիպված են դրանք շրջանցելու ուղիներ փնտրել ու շատ բան թողնել կադրից դուրս։ Որոշ դրվագներ հանդիսատեսը պետք է ավարտական տեսքի հասցնի իր գլխում։ Հեղինակային ֆիլմերից շատերը հասանելի են միայն արտասահմանում, իրանաբնակ հանդիսատեսը դրանք չի կարող նայել օրինական ճանապարհով։ Անգամ Գաբեի նման պոետիկ, կարծես քաղաքականությունից հեռու ֆիլմերը արգելվում են։ Տասնամյակներ շարունակ կինոգործիչները լքում են երկիրը։ Արդեն վաղուց կարելի է խոսել իրանական վտարանդի կինոյի մասին։ Ամիր Նադերին կամ Մոխսեն Մախմալբաֆը իրենց ֆիլմերը նկարում են հայրենիքից դուրս։
Հասցրել է նաև ձևավորվել մի ամբողջ ցերունդ ռեժիսորների, որոնք ծնվել կամ մեծացել են Իրանից դուրս, բայց նկարում են ֆիլմեր Իրանի մասին։ Պետության ու արվեստագետի հարաբերությունները ամենից լավ բնութագրում է Ջաֆար Փանահիի դեպքը։ Երկարամյա ճնշումներից հետո 2010 թվականին նրան 20 տարով արգելեցին կինոգործունեությամբ զբաղվել և դատապարտեցին տնային կալանքի։ Անգամ այդպիսի պայմաններում Փանահին, նկարահանելով ինքն իրեն, կարողացավ ֆիլմ ստեղծել և անվանեց այն «Սա ֆիլմ չէ»։